բայց հայրենիքը պատկանում է ինձ այնքան, որքան որևէ ուրիշ հայի, Մոնթե Մելքոնյան։ Այսօր Մոնթե Մելքոնյանի ծննդյան օրն է, և մենք մի խումբ հայ երիտասարդներ որոշում ենք ձեզ հետ երգել և ուրախանալ մեր Մոնթեի հետ ու Մոնթեի համար, որովհետև չեմ կարծում, որ լինի մեկը, ով հավատա, որ նա չկա, չէ, նա կա, կա մեր, նրան հիշողներից շնորհիվ, մի գեղեցիկ զրույցը, ասում են, թե դրախտի պարտեզում ամեն մարդու անվան աղբյուր կա, քանի մարդու հիշում են այս կյանքում, աղբյուրից գինի է բխում, իսկ երբ դադարում են հիշել, սկսում է ջուր հոսել, Մոնթե, ես համոզված եմ, որ քո անվան աղբյուրից հար ու հար, անուշաբույր ու քո Արցախի խաղողի ողկույզների գինին է հոսել։ Այսօր կերքենք, կերքենք քեզ ու մեր թանկ հայրենիքին զոնված երգեր, կերքենք, որ արթնանաս, որ քեզ հետ կրկին արթնանա մեր հայրենիքը, որ կրկին արթնանանք մենք։
Fresno քաղաքից 40 մղոն հեռու գտնվող Վայսերի ավանում։ Հաճախել է տեղի միջնակարգ դպրոցը։ 1969-70 թվականներին ընտանիքով ճամփորդել է Եվրոպայի միջին արևելքի երկրներում։ Այցելել է արևմտյան Հայաստան, Պապերիտում։ Այդ տարիքում Մոնթե Մելքոնյանն առաջին անգամ դիտակցել է իր հայր ունենը։ Դիտակցեցիր ու ասացիր. Մեր ազգը պետք է զինյալ պայքար մարի, շոշափելի որևէ իրավունք ձեռք բերելու համար։ Եվ յուրաքանչյուր հայ, հայրենասեր, մեր հարյալ նաև ես պետք է գնամ և մասնակցի այդ պայքարին։ Այո, ամեն ինչ այդքան պարզ էր նրա համար։ Մի պարզ պանաձև և ուրիշ ոչինչ։ Այդպիսին էր հայ զինվորի սկզբունքը։ Մեկան գերծի բոլեն առանցի վիճան, պետք է սուրծարայեն եկ աժամանակ, Պարսկաստանի խորքից եկել է նամակ, գնում ենք բարով, ուշանակ տարով, այուն սուրում, Վայսենյայի միջնակարգ վարժարանն ավարտելուց անմիջապես հետո ընդունվել է Բերկլիի, Կալիֆոռնիա, համալսարանի 5 ասիական ժողովուրդների պատմության ու բնագիտության բաժինը։ Բացառիկ ընդունակությունների շնորհիվ
Ուսուցման 4 տարվա ծրագիրն ավարտել է 2.5 տարի։ Սովորելու տարիներին մի քանի ընկերների հետ հիմնադրել է Բերկլի համալսարանի հայ ուսանողական միությունը։ Ապրիլի 24-ի արխիվ հայ ուսանողական միության նախաձեռնած հայ ժողովրդի պատմությանը նվիրված ցուցահանդեսի հիմնական կազմակերպիչներից մեկն է։ Դեռ այդ ժամանակվանից արդեն երևում է Մոնթեի ախորը ուծուր այն սասնածրական բնավորությունը։ Եղան զոհեր ավախ, մարդելու այդ տակ, ինչքան կտրիչ լավ տղաներ եղան նահատակ, և նրանց հետ ավո արմեն կոմիսար ուսոս, որոնք դարձան գոր արցախի կաջարի հերոս, ավո խիզախ մեր զորավար, կրիմներում բանպարդ, կեզ պաշտում ու մեր կյանքի իմաստը հար, խորուրդը խորին, Մոնթե պետ են ոծել մենք մեր ամրոց կաղաք մարդունին։ Միշտ մտացել եմ, թե դյուրին է արդյոք վճրական որոշում կայացնելը, ու միշտ հանգել այն եզրակացության, որ ամենաբարդ բանն է այդ, մեզնից շատեր հեռացան այդ դժվար տարիներին, իսկ այն մարդիկ, որ եկան ինչ-որ բան փոխելու, նրանք եկան, որ օտարության մեջ դեգերող մեր հոգիները վերադարձնեն մեզ։ Նրանք եկան, մեզ վերադարձնելու մեր հայրենիքը, որը մեր,
Ինքներս մեզնից օտարանալու պատճառով էր, որ լքվել էր։ Իրավարտաճառը գրում է Ուրարտուի ժայռափոր դամբարանների մասին, որը պաշտպանում է 1978 թվականին։ Այնուհետև դիմում է Օքսֆորդի համալսարան, ուսումը շարունակելու, իսկ 1978 թվականի մարտին մեկնում է Լիբանան։ Հայրենիքին ավելի մոտ լինելու և մայրենի լեզուն սովորելու համար։ Նույն տարում Լիբանանից մեկնում է Իրան և մասնակցում հավտվանի հող և մշակույթի կազմակերպած պեղումներին։ Դժբախտաբար, հետագայում այլևս ժամանակ չի ունենում զբաղվելու իր մասնագիտությանը։ Էլ ինչ ժամանակի մասին է խոսքը, երբ ընտրել ես զինվորի ուղին։ Էլ ինչի մասին է խոսքը, երբ ազգիդ մայրերի ձայնը կանչում է, զարդիր, որդյակ։ Thank you.
Նվազագույն 1000 տարի է, որ հայ ժողովուրդը հող է զիջում թշնամուն։ Եվ վերջապես հնարավորություն ունենք վերամիավորելու մեր հայրենիքի առնվազն մի մասը, եւ դա անելու ենք ամեն գնով։ Նույնիսկ եթե դա նշանակի կռվել մինչև վերջ։ Սա հատված էր 1993 թվականին ֆրանսիական հերոստատեսությանը տված հարցազրույցից։ Ձեզնից յուրաքանչյուրը դարձավ ֆեդայի, Երանի ձեզ, հայ ֆեդային էր։ Yeah.
Մասնակցում եմ հայկական թաղամասերի պաշտպանության գործին։ Նվիրվելով նորագույն հայ ազատագրական պայքարին, հրաժարվում է Օքսֆորդում ուսումնառությունը շարունակելուց, ուր արդեն ընդունվել էր։ Այդ ժամանակ Մոնթե Մելքոնյանը տիրապետում էր անգլերեն, հայերեն, ֆրանսերեն, իսպաներեն, ճապոներեն, թուրքերեն և իտալերեն լեզուներին, որոշ չափով գիտեր նաև պարսկերեն և քրդերին։ 1980 թվականին միանում է Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակին, ասալա։ Այս և հաջորդող տարիներին ձերք է բերում լրացուցիչ մարտական գիտելիքներ և փորձ։ 1981-ին կեղծ անձնագիր կրելու մեղադրանքով և հռոմում թուրք դիվանագետի դեմ մահափորձ կատարելու կասկածանքով ձերբակալվում է և մեկ ամիս հետո ազատ արձակվում։ Այդ թվականին սկսում է ընդհատակում ապրել։ 1983 թվականին մի խումբ ընկերների հետ հեռանում է ասալայից և ապրում լիակատար մեկուսացման մեջ։ 1985 թվականի նոյեմբերին երկրորդ անգամ ձերբակալվում է Փարիզում հայկական պահանջատիրական բնույթի այսպես կոչված անլեգալ գործունեություն, ինչպես նաև դարձյալ կեղծ անձնագիր կրելու մեղադրանքով։ Մինչև 1989 թվականի հունվար ամիսը մնում է ազատազրկման մեջ։ Մեկուսացման և բանտարկության տարիներին հայ ժողովրդի նորագույն ազատագրական պայքարի մասին հոդվածներ է գրում, որոնք տպագրվում են տարբեր թերթերում և ամսագրերում։ Այս հոդվածների մի մասը և կազմակերպչական բնույթի նամակները պայքարելու իրավունքը խորագրով, անգլերենով հրատարակվել են առանձին գրքով, իսկ հայերեն թարգմանությունը լույս է տեսել Երևանում 2003 թվականին։ Բոլոր հայերը կեղծ փաստաթղթեր են կրում։ Նրանք կրում են բրազիլական, ֆրանսիական, լիբանանյան փաստաթղթեր և այլը։ Դա ոչինչ չի նշանակում։ Դրանք բոլորը կեղծ են այնքան ժամանակ, քանի դեռ հայկական չեն։ 1981 թվականի դեկտեմբերի 8 հատված դատարանի առջև ինքնապաշտպանական ճառից կեղծ անձնագիր կրելու պատճառով։ Oh,
կրվիկ պարպիկ վերջանար, կան զենքով պրկություն ստանար, բավական է կերի մենար, այս ույսուն է ծողը տանար, բավական է կերի մենար, այս ույսուն է ծողը տանար, վերջապես մենք Արցախում դես առավոտ է, քո 45 չէիր հասել դեռ, բայց հերոսության բարձունքներն ի վեր, ֆիդայիններից կազմած լուրջ բանակ, հաղթանակներից տարար հաղթանակ, հատկություններով քո դյուցազնական, միաձույլ կերպար դու հավաքական, մենք մեկ ժողովուրդ և հայրենիք մեկ, պատգամին դարձար, ղեկավար ուղեկ, Քելբաջարից վերջ բանակ տամրակուր, հասավ Ֆիզուլի, միջև գետը քուր, վեր կաց, զորավարն այդպես չի քնի, երբ քիչ է մնում, ոտը կարս դնի, ազերու ռումբն իսկ կրծքիդ դեմ անզոր, ի վերջո հասցրեց գլխիդ վերքն իր խոր, վեր կաց, քնի մեջ գլխով վիրավոր, պատմած երազդ, Պատմիր լուսավոր, փախավազերին զենքը թողած մեզ, որ Բաքվին ցույց տանք մի նոր սև հանդես, փախավազերին աչքդ բաց արա, չգվեց Արցախից մելիքը մսրա, Սպյուրքից եկար մայր հող մտար, որ դեպի քեզ բերես հայերիս բոլոր, Արցախն է եկել քեզ մոտ բանակով, վեր կաց, որ հարբենք մեր հաղթանակով, մեր շարանք թողած քո սուրբ կտակով, կազմած բանակը տար հաղթանակով, սպասում է, որ զարկով քո սրտի, քո հայացքի տակ անցնի շկերտի, որը քնես հանգիստ քնով, վեր կաց, զորավարն այդպես չի քնի, վեր կաց, զորավարն այդպես չի քնի, և ով է ասում մտել ես խորքուն, և ով է ասում մտել ես խորքուն, երբ մահն է անսոր, քեզ պահել անքուն, վեր կաց, զորավարն այդպես չի քնի, ձեր արյամ սրբված հողը, արդեն զգում է հավերժի դողը, վեր կաց, Հողը միշտ կյանքում արյամ ձեր բերվում, բայց եթե քնես, նա շուտ է գերվում, դառնում է երազ և անգամ իր հետ, անկախությունն էլ տանում առհավետ, պատգամն այս քո սուրբ քո կյանքով տրված, ամեն մի հայի սրտում է գրված, և ով է ասում մտել ես խորքուն, երբ կոչդ է պահում, սիրտը մեր արթուն, Երևանում ես քնած դու թեև, Արցախից վրատ հող բերենք թեթև, որ մնաս հանգիստ Արցախն իր բախտին, իսկ հոգիդ հսկի մեր այդ դրախտին։
պետք է ասեմ, որ Արցախի գորուստը հայ ժողովրդի համար հսկա գորուստ մնա։ Որ դեռ մի քանի տասնամյակ հետո նշանակել հայ ժողովրդի ամբողջական անհետացում։ Եթե ազերիները գրավեն Արցախը, հաջորդ դեղը Զանգեզուրն է։ Բոլորս գիտենք, որ Զանգեզուրի վրա հողային պահանջ ունի։ Բադրազմը կշարունակվի Զանգեզուրի վրա։ Եթե Զանգեզուրը վերցնեն, բոլորիս համար հստակ է, թե ինչ պիտի նշանակի այդ հայրենիքի համար։ Ամեն մարդ պետք է զգա, թե ինչքան կարևոր է ասիգա, և ամեն մարդ պետք է ամեն ինչ անե, որ շուտ վերջացնենք այս պատերազմը։ 1992 թվականին Արցախի հեռուստատեսությանը տված հարցազրույցի ձեր հատվածը։ Thank you.
եւ այդ հիմնությանը պարտական։ Համոզված ենք, որ երկնքում են ցիվիլիզացիան սեղանը բացել այս ժամ բայց գինին եք ընկնում։ Ծրագրում եք նոր պայքարներ, որոնք արդեն թողում եք մեզ։ Ազատ արձակվելուց հետո հաստատրտեր չունենալու պատճառով Մոնթե Մելքոնյանն ուղարկվել է հարավային Եմեն, որտեղ նրան է միացել կինը՝ Սեբան։ Միասին անցել են արևելյան Եվրոպա, որտեղ նույն պատճառով թափառել են ավելի քան 1.5 տարի։ 1990 թվականին հոկտեմբերին Մոնթեին վերջապես հաջողվել է անցնել Հայաստան։ Մինչև 1991 թվականի սեպտեմբեր ամիսը զուգահեռաբար կատարել է գիտական ու զինվորական աշխատանքներ։ Հայաստանի գիտությունների ակադեմիայի մասնագետների հետ շուրջ 8 ամիս աշխատել են Հայաստանը եւ իր հարևանները ծավալուն գիրքը կազմելու վրա։ Ժամանակ չի ունեցել ամբողջովին նվիրվելու իր սիրած գործին՝ գիտությանը։ Առաջնահերթ համարելով հայրենի երկրի պաշտպանության հրամայականը մեկնել է ռազմաճակատ։ Մոնթե, մեր սիրելի Մոնթե, հպարտացիր, դու վաստակել ես այդ հպարտությունը, որովհետև կա, այսօր շնչում է Արցախ աշխարհը, այսօր պատմական ու հայաշունչ անունները վերակնքվում են նրա շեներին, այսօր եւս
ունենք շատ նվիրյալներ, այսօր ու դեռ շատ երկար խրամատից հնչելու է հայ զինվորի երգը, թրջեի մտքով տուն։ Թվականի սեպտեմբերից մինչև դեկտեմբեր մասնակցել է Շահումյանի շրջանի պաշտպանությանը և գյուղերի ազատագրմանը, որտեղ աչքի է ընկել մարտական ունակությամբ և հրամանատարական հմտությամբ. 1992 թվականի փետրվարին նշանակվում է
ԼՂՀ Մարտունու շրջանի ռազմական շտաբի պետ, ապահարամանատար, իր անխոնջ աշխատանքի, համար ճիկերի և խստահպահանջության շնորհիվ թույլ և անկազմակերպ շրջանը դառնում է Արցախի ամենապաշտպանված և անխոցելի հատվածը։ Անջատ ջոկատներից կազմում է բանակներ, բանակային կուր համակարգ։ 1952 թվականի հունիս-հուլիս ամիսներին Շահումյանի շրջանի ամբողջ և Մարտակերտի մեծ մասի անկման ժամանակ Մարտունին դառնում է Արցախի ամբողջական անկումը կանխողը և թշնամու թափը կոտրողը։ Մոնթե ավոյի հրամանատարությամբ Մարտունու ուժերը ադրբեջանական ուժերին պատճառում են բազմահազար զոհեր և վիրավորներ, խլում բազմաթիվ ռազմատեխնիկա։ Մոնթե Մելքոնյանը կենդանի լեգենդ է դառնում։ Oh,
Ծնողներդ իրենց օջախն էին հիմնել հեռավոր ու օտար երկրին։ Հոգիներում հիշողությունը նախնիների, ովքեր ստիպված թողեցին իրենց բնորան մարզվանն ու Խարբերտի խարաձոր գյուղը։ Ասում են, որ մինչև հիմա իմ ու քո բնորանում դեռ հնչում են իմ ու քո նախնյաց երգերը։ Եկ լսենք, բայց չարտասվենք, քանզի մեզ պետք չեն արտասուք ու լաց։ Եկ լսենք։ Շրջանի ազատագրմանը, իսկ մարտի վերջին ու ապրիլի սկզբին ղեկավարում է քարվաճաղի ազատագրման գործողությունը Արցախի կողմից։ Մոնթեն զոհվում է 1993 թվականի հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մարզոլու գյուղի կրակակետերը լրացնելուց հետո, տեղանքը ստուգելու ժամանակ։ Մոնթե Մելքոնյանը հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի և Արցախի հերոսի բարձրագույն շքանշաններին։ Համբուրում ենք շիրիմը քո, Մոնթե ավո։ Համբուրում ենք հերո օտար երկրից եկած մեր հերոսի շիրիմը։ Եվ դեռ քանի ու քանի սերունդ պիտի համբուրի քո շիրիմը ու հպարտանա, որ քո ժամանակակիցն է եղել։ Ափսոս, որ մարդկանց գնահատում են նրանց բացակայության ժամանակ։ Ինչ արած, մարդկային բնություն է, պիտի կորցնես, նոր ափսոսաս։
Ինձ համար համենեն դպս արդեն կենթանի լեգենդներ, որոնք գտնվում են դահլիճում, պարոն Ալեքյանի Գոմշանին և պարոն Հայկ Գիգոսյանին, որպես մի քանի խոսք եմ իրենք ասեմ, որովհետև նրանք երկուսն էլ իմ կյանքում մեծ դեր են ունեցել և կարծում եմ շատ շատերիս կյանքում. Խնդրեմ, ձեր խոսքը ասեք. Ես մտքովս չէի անցկացնում, որ այսկան նման ճաշակի և նման ոտերենության բահել էի ապրելու։ Ես իսկապես հուզված եմ, ես հաճախ եմ ասում, որ Մոնտեն ոչ ոքից մեզ առանք չի սպասում, առավել եվս մի խոսքով մեզ առանք չի սպասում, եվ իր բնավորությամբ իր կերբարով նա երբեք չի սպասել նման բան, եվ նա բոլույից սպասել է աշխատանք, գիտակցություն, գիտակից աշխատանք, դա է եղել իր նրատմամբ մեզ առանքի արդարեղությունը։ Եվ այսօր մեր ընկերները այսօր չմեծարեցին Մոնտեին, այսօր նրանք մեզ հաղորդեցին Մոնտեով և իրենք իրենց հաղորդեցին Մոնտեով։ Եվ դա է, որ Մոնտեն պիտի ուզեր և վստահ եմ, որ Մոնտեն հիմա շատ հանգիստ և ուրախ է, որովհետև մենք ունենք Մոնտեից սովորելիք, ոչ թե Մոնտեն գարիք ունի մեր մեծարանքին։ Բայց եթե Մոնտեն մեծարանքի գարիք չունի, ես վստահ եմ, որ Մոնտեն պիտի ընդուներ սրդից բխած, զուստ և ճաշալով նվեր, և ես առանց չափազանցության ասում եմ, որ այսօր Մոնտեն ստացավ երևի թե իր այս տարի իր 55 ամյակի առիթով և այս տարիների ընթացքում ամենաթանկագին նվերը։ Մենք ևս օգտվեցինք Մոնտեի ստացած նվերից և բաժինները ստացանք նաև մենք։ Այսօր դուք
ներգրավեցիք իսկապես ճաշակով եւ հովանտագալից ծրագիր, որտեղ ընդգրկված է պայքարը, պայքարի գաղափարը, մարդկային արժեքը եւ մշակույթը։ Եվ ինչ է իսկական կյանքը, եւ ինչ է ուզում Մոնթեն այս աշխարհում, այս աշխարհից եւ իր ժողովրդից, ինչ է ուզում, որ լինի իր հայրենիքը, եթե ոչ արժանավարի պաշտպանություն սահմաններին, երկրի ներսում արդար համակարգի գայացում եւ մարդու էությանը հարիվ իր ստորոքերիները, մարդու ստորոքերիները արդահայտելու, դրսևորելու հնարավորությանը ստեղծում, այսինքն ստեղծագործելու հնարավորության ապահովում եւ ինչ է ստեղծագործումը, եթե ոչ մշակույթը։ Այսօր իմ ընկերները ներգրավեցին, ընդգրկեցին այդ բոլորը, ներգրավեցին Մոնթե, Բայկալով Մոնթեն, անզուգական ռազմական, անզուգական մարդիկ եւ անզուգական հրամանատար Մոնթեն, իրենց նուրբ ճաշակի միջոցով ներգրավեցին այն որակը, Հայաստանի այն որակը, որ Մոնթեն պիտի ուզեր իրականացած տեսնել, ստեղծագործ մարդու, մշակույթով, բարձր ճաշակով ապրող մարդկանց հայրենիք, եւ միգուցե դա քիչ է հսկացվում, բայց այնտեղ տղաներն ու աղջիկները ոչ մի մեղք չունեն, մարդկանց համերաշխությունը հասարակության մեջ եւ մարդը մարդու նկատմամբ։ Դա է Մոնթեի ուսածը, այլ բան չէ։ Մոնթեն իգտանդաբադակ ռազմիկ չէ, նա գերազանց ռազմիկ է, բայց նրա նպատակը մարդն էր եւ հայրենիքն էր եւ հողն էր եւ այդ ամեն ինչի ներդաշնակությունը։ Եվ ես նորից եմ գտնում, որ այսօր իմ ընկերները, մեր բոլորի ընկերները, մեր եղբայրները եւ քույրերը Մոնթեին ընձայեցին ամենաթանկագին նվերը, մեզ ընձայեցին այդ նվերը, ներգրավեցին այն, ինչ որ Մոնթեն պիտի ուզեր տեսնել, ճաշակ, բարձր որակ, մարդկայնության արդարադրության հնարավորություն, եւ այդ բոլորը շատ գեղեցիկ ձևով։ Ես իսկապես շնորհակալ եմ ձեզնից։ Կուզեմ խոսել այն գաղափարի մասին, որ կոչվում է Մոնթե։ Մենք Թամանյանի գլխավորությամբ գաղտնի զենքը փորձարկելու առաքելությամբ մեր միօր տարան Մարտունու շրջանի Ճարտար գյուղը, եւ հետո տարիներ հետո ես վերադարձա այդ գյուղ, ուզում էի շատ տեսնել Թամանյանի տղայի, Գևորգ Թամանյանի կառուցած օպերայի մանրակերտը դարձել էր կոպիտ ասած շտաբ, որտեղ նաև Մոնթեն էր հաճախ լինում։ Մեզ տեղափոխեցին կողքի դպրոցը, որտեղ մենք տեղավորվեցինք, որ հաջորդ առավոտյան գնանք դիրքեր և փորձակենք գաղտնի զենքը։ Մենք արդեն հոգնած ուզում ենք քնենք, բայց վեճ սկսվեց զորանոցում, դպրոցը վերածվել էր զորանոցի, և վեճը նրա մասին էր, որ մի տղա, որը
խաղաղ կյանքում շատ համեստ զուսպ տղա էր, գյուղում, ճարտարում, Մոնթեի կողմից նշանակվել էր հրամանատար ճարտարի, և այն ինքնացուցադրական տղաներից, որոնք ամեն օր փողոցային վեճերի մեջ իրենց կերակայությունն են ամրապնդում, այդ տղան նեղված էր, թե ինչու ոչ ինքը, որը բոլոր փողոցային կռիվներում լիդեր է եղել, և ինչու այն համեստ տղան։ Եվ այս վեճը հետաքրքիր Թամանյան փորձում էր կանխել, բայց չգիտեմ ով տեղեկացրեց, մենք ռացիան չգիտեինք, անգամ Մոնթեի պազինոյը չգիտեինք, որ Մոնթեին տեղեկացնենք, գիշերվա ժամը 3-ին հայտնվեց Մոնթե։ Եվ պետք էր տեսնել Մոնթեի զայրույթը և ինչպիսի սաստիչ խոսքերով, և Մոնթեի այդ պորտկումը, որովհետև նա այդ տղայի մեջ իրոք տեսել էր հրամանատարի, զուսպ, համեստ, նվիրյալ մարդու, որը երբեք Նժդեյան բարերով Նժդեհասում էր, հերոսը երբեք իր մասին խաղաղ ժամանակ իմաց չի տալիս, հերոսը իսկական հայտնվում է վտանգի ժամին։ Այդ տղան խելոք խաղաղ կյանքում շատ համեստ մի տղա, ոգեղեն մի մարդ, որը կռիվների ընթացքում իրեն դրսևորել էր որպես հերոս, ավելի գիտակ մարդ, և Մոնթեի կողմից նկատվել։ Եվ Մոնթեն հասավ այդ պահին և կանխեց, և այնպիսի խիստ վերաբերվեց այն տղաներին, որ այդ տղաներին երկար ժամանակ կարելի ասել, մենք այդտեղ մի շաբաթից ավել մնացինք, այդ տղաները խելքի չէին գալիս և աշխատում էին ընդհանրապես մարդկանց աչքին չերևալ։ Մոնթեն իրականում շատ բաներ փոխեց Արցախում, վերաբերմունքը պատերազմին փոխեց, և այստեղ Սիփանը ասեց, որ Արցախի կողմից Կելբաճարի ազատագրման ղեկավարը Մոնթեն էր, իսկ Հայաստանի կողմից մասնակցում էինք մենք ազատագրական բանակի տղաները, Լեոնիդ Ազգալզյանի տղաները, Հովսեփ Հովսեփյանի գլխավորությամբ, պիտի անկեղծորեն ասեմ, առանց ավելորդ համեստության, որ Արյուծի բաժինը ազատագրության Մոնթեն է կատարել, և այնտեղ ոչ թե նախասիրությունների այլ բաների խնդիր կար, այլ նվիրումի, պորտկումի, ինքը չէր կարող հանգիստ մնալ, և ինքը չէր կարող այդ բեռը ամբողջական չվերցնել իր վրա։ Նա շատ արագ էր ճղայնանում, շատ բարի մարդ էր, ճղայնանում էր, որովհետև հասկանում էր, որ առանց գերագույն լարումի, առանց մեծագույն նվիրումի, առանց խստագույն, բայց գիտակցական կարգապահության ոչ մի բանի լիարժեք հասնել հնարավոր չէ։ Չեմ ուզենամ Մոնթեի թևավոր խոսքերից այստեղ ցիտեմ, բայց ուզում եմ նախ և առաջ խոնարհումս Մոնթեի նման մեծ հերոսներին ու ցավոք սրտի Մոնթեի արձանը այսօր Կիսանդրին գտնվում է հաղթանակ զբոսայգում, այնտեղ, որտեղ օրվա մեջ ընդամենը լավագույն դեպքում 2-3 զույգ համբուրվողներ են լինում, իրականում նա պետք է լիներ, կարծում եմ, Երևանի գլխավոր հրապարակներից մեկում և մյուս մեր բոլոր հերոսների արձանները։ Մենք այսօր շատ բան ենք կորցնում, այս մարդկանց պետք չի մեծարումը, ընդամենը մի քանի օր առաջ Լեոնիդ Ազգալզյանի 70-ամյակին Արցախում էինք, և նույն ընդվզումը, նույն զգացողությունը, որ իրենց դա պետք չի, իրենք շատ կարևոր քայլ են կատարել, իրենք գնացել են անմաղություն, ամեն մեկից տրված չէ այդ շեմը անցնել, մարդիկ ուղղակի քայլում են կյանքով և մի օր հանդիպում մահվան դրան։ Ես մի արձակ բանաստեղծություն կարճ, որ գրեցի տարիներ անց Լեոնիդի հետ և Մոնթեի հետ կապված, հեգնել է իմ տեսակը չէ, բայց և այնպես կյանքում մեկ մի անգամ կուզեի հեգնել, հեգնել, երբ մահը այցի կգար, նայել մահվան աչկերի մեջ ու հեգնել մահը, այսպես է վաստակվում անմահությունը։ Իրականում Լեոնիդն ու Մոնթեն վաստակել են այդ անմահությունը, և իրենց այս ամենը ոչ մի ձևով պետք չէ, պետք է մեզ, պետք է այն մատաղ սերնդին, որը գալիս է ու խարխապում, թե ինք ուր պիտի գնա, որ հայրենիքում պիտի ապրի ու ընդհանրապես պիտի ունենա այդ հայրենիքը, թե հերթական անգամ ծուպը վերցնի և ոտարապերևնի։
խոնարհվում եմ բոլոր կազմակերպիչների առաջ եւ իրականում դժվար է այսօր այս ամենի մասին խոսել, բայց վստահ եմ, մենք ուժեղ ազգ ենք, կասեի անպարտելի ազգ ենք, որովհետեւ եթե այս տղաները, աղջիկները կարողանում են ինձ կներեն իրենք ֆիզիկական խնդիրներ ունենալով, կարողանում են ավելի քան ուժեղ լինել, քան այն տականքները, որոնք Մոնթեի եւ Լեոնիդի եւ բազում հերոսների արյուններով թաթախված բազկաթոռներին բազմած ոչինչով չեն զբաղված, բացի երկիրը տալանելուց։ Մենք անպարտել ենք։ Հավատացեք, մեզ հաղթել հնարավոր չէ, որովհետեւ մենք կարող ենք այսպիսի զավակներ ունենալ։ Եվ այս զավակները ամեն ինչից բարձր են, որովհետև իրենք անպարտելի են եւ իրենք այն ասուպը, որ սահել գնացել է Մոնթեի տեսքով, այն հետևից եկող կրակը միևնույն է վառ են պահելու այս տղաները, եւ այն անպարտելիության զգացողությունը, որ հայ ունեցել են նժդերներ կերտելով, մենք շարունակելու ենք նաեւ այս զավակների միջոցով։ Ես ընդամենը մի նախադասությունով եզրափակեմ, յուրաքանչյուր զորավար պատերազմի հետ ավարտում է իր կենսագրությունը, հետո սկսում հուշեր գրել, օտար բառով մեմուարներ։ Մոնթեի, Լեոնիդի եւ առավելևս Նժդեհի նման զորավարները չեն ավարտվում, որովհետեւ իրենցից հետո գաղափարներ են թողում։ Ինձ պատերազմ տարել է Նժդեհը, ինձ պատերազմում ղեկավարել է Լեոնիդը, որ արդեն չկար, որ արդեն երկնքում էր, որովհետև նրանք գաղափարի զինվորներ էին, որովհետև նրանց գաղափարները իրենց իսկ ուղղորդել էր, և իրենց իսկ գաղափարները մինչև օրս ուղղորդում է իրենց զինակիցներին, իրենց զինվորներին։ Մենք պիտի հասկանանք, որ այն գեներալիկները, իմ ընկերներից մեկը կասեր նապալոնչիկները, որոնք մսաղաց էին մցնում ջահել տղաներին, որոնք ավտոմատի ձգանի տեղը չգիտեին, նրանք չեն լինելու մեր ապագան և նրանք չեն հերոսներ։ Երբ որ մինչև զինվորը պատրաստ չլիներ և ֆիզիկապես, և գիտականորեն, և ամենակարևորը հոգեբանորեն կռվին պատրաստ չլիներ, Մոնթեն չեր մցնի մարդ։ Սա իրական հերոսի իսկական հրամանատարի պահվածք է։ Այսօր ցավոք հայոց բանակը նման հրամանատարների կարիք շատ ունի։ Հրամանատար, որը նախ եւ առաջ իրեն հայր կզգա այդ զինվորին և հետո նոր հրամանատար։ Նժդային ասում էր, խոսքը զորավարի նախ եւ առաջ զինվորի սրտին պետք է լինի, ոչ մտքին։ Իսկ եթե նրա սրտին տալու բան չունես, ուրեմն նրանից կյանք, հայրենիքին զոհաբերվող կյանք պահանջելու իրավունքը չունես։ Փառք Մոնթեին, փառք բոլոր ընկած տղաներին, որոնք իրոք արժանի են անմահության, և մենք չէ, որ պիտի որոշենք, և նրանց ապրած և հավերժացած ուղին պիտի որ այսօր ու հավետ դաստիրակի այն սերունդը, որոնց ոչ ներքին թշնամին, ոչ արտաքին թշնամին հաղթել երբևէ չի կարողանա։ Ասել, դեռ այնքան գործ ունենք միասին անելու, Մոնթե, դեռ այնքան կիսատ գործ կա, համոզված ենք, որ Արցախը քո առաջին պայքարը չէ, և վստահ ենք, որ վերջինը չի լինել։ Ես իրոք համոզված եմ, որ Արցախը մեր վերջին պայքարը չի լինել, որովհետև եղել են մեր ազգում և Մոնթեներ, և ինչպես պարոն Գիվասյանն ասեց, Լեոնիդներ և բազմաթիվ այլ մարդիկ, ու ես համոզված եմ, որ էլիք կլինեմ, համոզված եմ։ Հրավիրեմ իմ ընկերներին, որոնց հետ կազմակերպեցինք այս միջոցառումը, չգիտեմ որքանով ստացվեց կամ որքանով չստացվեց, մի փոքր թերություններով, մի փոքր հուզված հետևով, բայց ամեն դեպքում սահելից գտած միջոցառում։
Հայնարեկը խոսք ունի, խոսք տանք տեսնենք ինչ է ասում մեզ։ Մոնթեն մեր հետ է այսօր, շնորիվ ձեզի երեխեք, շնորիվ Forte-ին, ապրեք, գեցեք պարկ ու պատիմ Հայասկին, ես էլ չէի պատկերացնում ալեքի նման, որ ես կտգարանամ այս աստիճանը գհուզվիմ, ձեր շնորիվ իր ոգին մեր հետ է, կխոնարինք Մոնթեի արջև, իր հիշատակի արջև, Նարեգացի արվեստի միության համար իսկավես մեծ պատիվ է, որ այս քաղաքում կան ձեր նման հերոսներ, Forte, լավ էլ ընտրել եք ձեր անունը, հզոր եք, հերոսներ եք թուկել, ապրեք, որ գաք դուք, որովհետև ես չեմ գիտեր, եթե Երևան քաղաքում Արցախում այս օրով միացած է այս ժողովուրդը և կնշեն Մոնթեի տարեդարձը, բայց մենք կոնե այստեղ միասին ենք, և իր ոգին դուք բերեցիք և անելիք շատ գործ ունենք, ինչպես ասենք Սիր Սիպան։ Մեր երախտաբարդությունը մենք ուզենք ձեր զբոխանցել, ձեր աշխատանքը շատ-շատ կնահատելի է։ Առաջին հերթին ուզենք ձեզ զիդալ Մոնթեի գիրկը, The Right to Struggle, իրավունքը բայքարելու։ Մեր բայքարը բոլորիսն է, այս բայքարը բոլորիսն է միա Մոնթե, ինչ է Մոնթեն, այն հավատքով, որ հերացավ, այն հայրենիքը հանուն այն հայրենիքին, որ զոհվեց, ինքը վերևից շարնակում է նայել մեզ, որ մենք ոնց ենք շարնակում, և արդյոք ինքը ինչ կմտած է, տեսնելով երկրին իրավիճակը։ Իր բայքարը մեր բոլորի բայքարն է, դուք ձեր անում եք, մենք բոլոր ես անում ենք ես իրը, ձեր ձերքի, հանուն այն հայրենիքի, որ հերոսները իր նման զոհվեցին։ Մեծ պատվով ձեզ նվիրում եմ այս գիրքը, Forte-ին, ապրեք, նվիրում եմ մեր նուրը լոգոյով Նարեկացի, որ ձեզ դա երկար կյանք հաջողություններ, և Մեսրոպ Մաշտոցի շարականները Նարեկացի հրատարակությունը, որ ազգորդությունը միշտ ձեր հետ լինի։ Շնորհակալական խոսքը պետք է ասենք անշուշտ Նարեկացի արվեստի միությանը մեզ աջակցելու, մեզ միշտ աջակցելու ոչ առաջին անգամ և համոզված եմ, որ ոչ վերջին անգամ նեսա։ Շնորհակալություն ենք հայտնում պարոն Արսեն Գրիգորյանին, Մրոյին մեր, որ եկավ և մեզ ուղություններ ցույց տվեց բարեկամներ շատ։ Ես անպայման իմ շնորհակալությունը պիտի հայտնեմ Կարին Համույթին և պարոն Գինոսյանին, որովհետև այս մեկ ու կես տարի է, ինչ Կարին Համույթը և պարոն Գինոսյանը մեզ ուղակի մեր ոգեշնչման աղբյուրն են դարձել, մեր, չգիտեմ, ուղակի խոսքեր չեմ գտնում, շնորհակալ եմ շատ ձեզ։ Եվ հիշեցնեմ, որ Համերգը միջոցառումը կազմակերպել էինք մենք Forte հաշմանդամների գիտամշակութային կազմակերպության երաշտական ինքնագործ խմբի անդամներս, ուզում եմ անուն առանուն ասեմ Հայկ Պապիկյան, պատվական Հայազյան, Անի Պապիկյան, Մարիկա Սիրավորյան, Քրիստինե Վերանեսյան, Գնել Հարությունյան, ում եմ որոշել, Արմեն Դանելյան, Վրեժ Մանիկյան և Սիպան Ասատրյան, Լուսինե Դավթյան, բոլոր բոլորիս, մենք մեկ ենք, մի բոլորիս ենք, այո։ Իվանյանին խնդրում ենք մոտենալ և խոսել, ինքը կրվել է Մոնթեի հետ, ինձ հուշեցին և կխնդրեի, որ մի քանի խոսքել ինքը ասեր։ Շնորհակալություն եմ հայտնում
Ընդամենը երկու խոսք եմ ուզում ասել։ Մենք ձեր աչքերով տեսանք Մոնթեին։ Մենք ձեր աչքերով տեսանք Մոնթեներին։ Հենց հենց չի ամինության։ Գրավել է հեշտ է, պահել է դժվար։ Ձեր ցավը տալ է։ Այդ ձեզանով մենք նորից ենք ոգեշնչվել։ Նորից ենք ոգևորվել։ Հաստատ գիտեմ, որ վաղվա պատերազմին այսօրվա ոգեշնչելը, այսօրվա դաստիարակելը ձեր աչքերով է, ձեր հոգով է։ Ես շնորհակալություն ունեմ այդ։ Շնորհակալություն մեր հանդիսատեսին, որ չզլացան, եկան, մեզ հետ մասնակցեցին ու ճանաչեցին մեր Մոնթեին։ Շնորհակալություն ձեզ։